Դուք ցանկանում եք իմանալ իմ պատմությունը։ Լսեք, ես կպատմեմ եմ ձեզ։ Ես ծնվել եմ հարուստ ընտանիքում։ Ծնողներս ունեին սեփական գործը, ես ոչ մի բանի կարիք չունեի։ Ստացել եմ փայլուն կրթություն, սակայն ամենակարևորը, ինչ ունեի կյանքում, դա իմ երաշտական պարգևն էր։ Ունակություններս իհայտ եկան դեռ մանկությանս տարիներին։ Կյանքիս ընթացքում ես գրեցի բազմաթիվ երաշտական ստեղծագործություններ։ Ինձ ծափահարում են լեցուն դալիչներ։ Իմ երաշտությունը վայելում են միլիոնավոր մարդիկ։ Այն անգամ ուրախություն բերեց մարդկանց կյանքերում։ Բայց անկեղծ ասած, սա չէ իմ պատմությունը, որտև ես կյանք ընդհանրապես չունեցա։ Իմ կյանքն ընթացվեց հենց սկզբից։ Իմ ծնողները չափազանց շատ էին զբաղված, որպեսզի ունենային երեխա։ Նրանք ազատվեցին ինձանից, իսկ իրենց ծերությունը անցկացրեցին խորը միայնության մեջ։ Իսկ ինձ պատմություն այլ է։ Ես համերգներ չեմ տվել, սակայն եղել եմ հայտնի բժիշկ։ Շատ մարդկանց եմ բժշկական օգնություն ցուցաբերել։ Ես ուրախանում էի, երբ նրանք ազատվում էին ցավից։ Իմ կյանքի ընթացքում ինձ հաջողվեց բժշկության մեջ շատ հայտնագործություններ անել և անցկացնել մի քանի եզակի վիրահատություններ։ Իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումը դա քաղցկեղի դեմ բուժման միջոցի հայտնագործումներ։ Այո, ես գտա միջոցը անբուժելի հիվանդության դեմ, և ամբողջ մարդկությունը երախտապարտ էր ինձ։ Իրականում այս ամենը չի եղել, որովհետև ինձ ուղղակի թույլ չտվեց ինձ ծնվել։ Իմ ծնողներին երրորդ երեխան պետք չէր ընտանիքում։ Այդ պատճառով մայրս աբորտ արեց, իմ մասին այլևս չէին հիշում։ Ծերության տարիներին մայրս մնաց մենակ աղքատության մեջ, հայրս վաղ մահացավ քաղցկեղից։ Իմ կյանքում ոչ մի յուրահատուկ բան չի եղել։ Իմ ծնողները հասարակ մարդիկ էին։ Ես չդարձա ոչ բժիշկ, ոչ էլ երաժիշտ, բայց ես ունեի հիանալի ընտանիք, ամուսին և երեխաներ։ Ես երջանիկ էի, որովհետև ապրում էի, որովհետև կարող էի լսել երեխաներիս ծիծաղը, կարող էի տեսնել արևածագը։ Մարդուն այդքան էլ շատ բան պետք չէ երջանիկ լինելու համար։ Բայց իրականում այդ երջանկությունը չի եղել, ինչպես և չի եղել իմ կյանքը։ Ինձ ունողները շատ երիտասարդ էին, երբ մայրս հղիացավ։ Ինձ չէին սպասում, ես նրանց ամոթն էի։ Չէ, որ նրանք անգամ ամուսնացած չէին։ Ինձանից հրաժարվեցին, ինչպես մի անպետք առարկայից, իսկ մայրս այլևս չկարողացավ երեխաներ ունենալ։ Մայրիկ, որտեղ ենք մենք, մայրիկ, ովքեր են այս մարդիկ սպիտակ խալատներով, ինչու են նրանք ես հետազոտում, մամ,
Նրանք ասում են, որ ցավոտ չի լինելու։ Ո՞ւմ ցավոտ չի լինելու, մամ։ Ես վախենում եմ, մայրիկ։ Ես վախենում եմ, մայրիկ։ Մայրիկ, դու ուզում ես ազատվել ինձանից։ Նրանք ինձ կսպանեն, մամ։ Ես այլևս չեմ լինի, մայրիկ։ Ես այլևս չեմ լինի, մայրիկ։ Դու ասում ես, որ ես քո սխալն եմ եղել, բայց ես անմեղ եմ։ Ես ապրել եմ ուզում, մամ։ Ես ապրել եմ ուզում, մամ։ Մամ, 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 ես ապրել եմ ուզում։ Ես երկնքում եմ, մամ ջան, և քեզ եմ սպասում։